Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում. Այս տարին թատրոնի համար շատ արդյունավետ էր և հետաքրքիր առաջնախաղեր մենք ունեցանք, իսկ գրեցի մենք ունեցանք 8 առաջնախաղ և երևի միգուցե դա է նաև պատճառը, որ մեր ֆինանսական բարձր, մենք ունեցանք բարձր ֆինանսական արդյունքներ և մենք ուզում եմ նշել, որ 8 ներկայացումից փաստորեն մենք 7 բեմադրիչ բեմադրեց այդ 8 ներկայացումները։ Առաջին ներկայացում, առաջին առաջնախաղը դա Բալզամի նվիրամուսնությունն էր, որը բեմադրեց մեր թատրոնի գեղարվեստական ղեկավարը Կարեն Ներսեսյանը, երկրորդ առաջնախաղը դա 2+2, դա մեր դերասանուհին, վաստակավոր դերասանուհի Իրա Հարությունյանի բեմադրությունն էր, հետո մեր հրավիրված բեմադրիչը Սուրեն Շահվերդյանը բեմադրեց թագավորների խաղերը, հետո մեր Էլինույն պես հրավիրված բեմադրիչ Ֆարյացևի ֆանտազիաները ներկայացումը բեմադրեց մեր նույնպես հրավիրված դերասան, հետո մեր թատրոնի նույնպես բեմադրիչ և Պարուսույց Նունե Կիրակոսյանը բեմադրեց Մեկների ժողովը մանկական ներկայացում, իդեպ ուզում եմ բոլորիդ և մեծերին և փոքրիկներին հրավիրեմ մեր թատրոն այս նոր տարվա օրերին, մենք խաղում ենք այս ներկայացումը, շատ ուրախ, հաջող և երեխաները մեծ հաճույք են ստանում այդ ներկայացումից, այդպես որ համեցեք, դիտեք այս ներկայացումը։ Որերեք ասեք։ Արդեն գնում է ամսի 18-ից մինչև 24-ը ներառյալ, օրը 3 սեանսով, իսկ 25-ից 28-ը ներառյալ կլինի մեր անցած տարվա ներկայացումը, Գորտը, Արքայադուստր Գորտը, որը նույնպես շատ հետաքրքիր ներկայացում է, այդպես որ բոլորիդ հրավիրում եմ, և 3-ից 7-ը ներառյալ մեզ հրավիրում եմ ձեզ մեր ներկայացումները դիտելու, այսինքն 3-4-5 օրը 3 սեանս նույնպես Մեկների ժողովը, այդպես որ մեծ հաճույքով ձեզ սպասում եմ այդ ներկայացումներին։ Եվ շարունակելով, ուրեմն ասեցի, որ մենք ունեցանք 8 առաջնախաղ, այդ 8 առաջնախաղը բեմադրեց 7 բեմադրիչ, և մենք մասնակցեցինք 8 միջազգային փառատոններին։ Եվ ասեմ ձեզ, այդ 8 միջազգային փառատոնները բավականին լուրջ էին, և առաջի անգամ թատրոնը մասնակցեց Մոսկվայում Չեխովյան փառատոնին, դա շատ հետաքրքիր և կարևոր իրադարձություն էր թատրոնի համար, մենք մասնակցեցինք Գարդենիա ներկայացումով, որը բեմադրվեց մի քանի տարի առաջ և մասնակցեց տարբեր փառատոնների բեմադրիչ Գոր Մարգարյանը, և մենք այդ ներկայացումով մասնակցեցինք և Մոսկվայում Չեխովյան փառատոնում, և Պլատոնովյան փառատոնին, և էլի մի կարծում եմ այդ ներկայացումը կունենա հետաքրքիր ապագա և հետաքրքիր հյուրախաղեր։ Մեր Բալզամի նվիրամուսնությունը, որը բեմադրեց, ես արդեն ասեցի, մեր գեղարվեստական ղեկավարը պարոն Կարեն Ներսեսյանը, Սանկտ Պետերբուրգում մասնակցեց արդեն ավանդական թատրոնի դարձած Բալտյան տուն փառատոնին, գիտեք, որ թատրոնը ունի կոնտակտներ այդ փառատոնի հետ, և նույնպես ուզում եմ նշել, որ արդեն մենք արդեն հրավեր ունենք ապրիլ ամսին, գալիք տարվա ապրիլ ամսին մասնակցել այդ փոքրիկ ողբերգություններով այդ փառատոնին։ Ներողություն, դեռ շատ են իրադարձությունները դրա համար։ Նաև ուզում եմ նշել, որ մեր նույնպես շատ կարևոր փառատոններից էր, դա Չեխովի փառատոնի ֆիլիալը, մասնաճյուղը Վլադիվաստոկում, և այնտեղ մասնակցեց մեր ներկայացումը Սուրեն Շահվերդյանի բեմադրությամբ թագավորների խաղերը, այդ ներկայացումը, մեր արդեն տարբեր փառատոներին մասնակցած ներկայացում Մարդիկ Գազաններ ներկայացումը մասնակցեց ևս տարբեր փառատոնների, նաև փառատոնին վերջերս դուրս եկավ ես մասնակցեց մեր
ելի հրավիրված բեմադրիչ, բայց անցած տարվա, այս տարի այդ ներկայացումը Արտաբաս մրցանակաբաշխության ժամանակ ստացավ լավագույն կամերային ներկայացում, դա խոսքը գնում է կեղծ նոտա ներկայացման մասին։ Այդպես որ տեսնում եք, որ մենք շատ արդյունավետ ունեցանք հետաքրքիր տարիեր, նաև հետաքրքիր տարիեր, նաև մենք վերազինեցինք, գիտեք, վերջի տարիներին թատրոնը վերազինվում է նոր լույսային ձայնային սարքավորումներով և հիմա մոտ 10 օր առաջ մենք արդեն վերաբացեցինք և մեր վերջի առաջնախաղը փոքրիկ ողբերգությունները կատարվեց արդեն նոր լույսով, նոր ձայնային սարքավորումներով, ունեցանք նոր պրոյեկտոր և դա իրոք վերջի շատ արդիական, շատ արդի տեխնիկա է, ոչ միայն մեր թատրոնի համար, նաև Հայաստանի համար, և ինձ թվում է թատրոնը կարող է հպարտանալ այդ տեխնիկայով, և նաև մենք վերանորոգում ենք սանհանգույցները, դա նույնպես շատ կարևոր է թատրոնի համար, և մենք բնականաբար մասնակցեցինք նաև հանրապետական փառատոներին, որովհետև դա բոլոր դեպքերում ես դա միշտ ասել եմ և կասեմ, որ մենք աշխատում ենք մեր հանդիսատեսի համար, և փառատոները, հյուրախաղերը դա շատ կարևոր է, շատ լավ է, բայց մեր հանդիսատեսը, որի մասնակցությունը և ներգրավածությունը թատրոնների աշխատանքներին, որովհետև առանց հանդիսատեսի թատրոն գոյություն չունի,